Ըստ այդ կոնվենցիայի, ցեղասպանությունը միայն մարդուն մորթելը սպանելը չէ, ցեղասպանությունը նաև այն գործողությունն է, որը ստեղծում է այնպիսի պայմաններ մարդկանց համար, որը նպատակ է հետապնդում, որ այդ պայմանների ստեղծման լրիվությամբ կամ մասնակիորեն ոչնչացնել ֆիզիկապես տվյալ էթնիկ խմբին։ Արցախցին պիտի վերադառնա Արցախ մեկ պարագայում՝ տիրոջ իրավունքով եւ կարգավիճակով։ Ողջույն այսօր չորեքշաբթի, իսկ դա նշանակում է, որ եթերում է ռազմազրույցը։ Այսօր զրուցելու ենք քաղաքագետ Ստեփան Հասան Ջալալյանի հետ։ Պարոն Հասան Ջալալյան, շնորհակալություն հարցազրույցի իրավունք ունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Օրեր առաջ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը, խոսելով Արցախի հետ լուծարման փաստաթղթի մասին, ասաց, որ այս ստորագրելը հնարավորություն է տվել, որպեսզի խաղաղ բնակչությունը անվտանգ տեղափոխվի եւ որ նրանք ի սկզբանե տեղյակ են եղել, որ սա հակասահմանադրական փաստաթուղթ է եւ չունի որևէ իրավական ուժ։ Այս հայտարարությունը ինչպես կմեկտաբանեք, արդյոք այս փաստաթուղթը չունի իրավական ուժ եւ եթե չունի, դա մեզ ինչ հնարավորություն է ընձեռելու։ Տեսեք, ուրեմն 2023 թվականի սեպտեմբերի 28-ին Արցախի տեղեկատվական շտաբը հայտարարություն տարածեց, որտեղ հայտնեց, որ Արցախի հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը ստորագրել է մի հրամանագիր, ըստ որի 2024 թվականի հունվարի 1-ից լուծարվում է Արցախի հանրապետությունը եւ այլն։ Ինչպես ասում են, դրանից բխող հետևանքներ։ Ուրեմն ես ուզում եմ ասել հետեւյալ այդ առնչությամբ, որ տվյալ հրամանագրի տեքստը որպես փաստաթուղթ իրավական ակտ, նորմատիվ իրավական ակտ, դա չի հրապարակվել որևէ մեկը, ըստ որում թե Արցախում, թե Հայաստանում, թե այլուր, որևէ մեկ այդ հրամանագրի տեքստը չի դրսել։ Արցախը ուներ նաև, Արցախի հանրապետությունը ուներ նաև նորմատիվ իրավական ակտերի հրապարակման տեղեկատվական կայք, որը կոչվում էր Arlexis AM։ Այդ կայքում հրապարակվում էին բոլոր իրավական ակտերը, հատկապես նորմատիվ իրավական ակտերը Արցախի հանրապետության։ Այդ կայքում դա չի հրապարակվել այդ փաստաթուղթ օրենքով սահմանված կարգով եւ ժամկետներով։ Մասա 1. Ես ուզում եմ նաեւ այս ասվածին հավելել հետեւյալը, որ այդ փաստաթուղթը չունի ոչ քաղաքական եւ ոչ էլ իրավական որևէ այսպես հիմնավոր։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ առանձին-առանձին քաղաքական եւ իրավական առումներով։ Տեսեք, եկեք հասկանանք Արցախի հանրապետությունը ընդհանրապես ինչպես է հրճակվել։ Ուրեմն Արցախի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի Մարզային եւ Շահումյանի շրջանային խորհուրդների բոլոր մակարդակների խորհուրդների պատգամավորների համատեղ նստաշրջանը արձանագրելով, որ Ադրբեջանը դուրս է եկել Խորհրդային միությունից եւ վերականգնել 1918-ից 1920 թվականների պետականությունը եւ ղեկավարվելով ԽՍՀՄ-ից Միութենական Հանրապետության դուրս գալու հետ կապված հարցերի լուծման կարգի մասին ԽՍՀՄ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքի դրույթներով, մասնավորապես օրենքի 3-րդ հոդվածի դրույթներով, որը ինքնավար կազմավորումների ժողովուրդներին իրավունք էր վերապահում ինքնուրույն լուծել իր հետագա իրավական պետական կարգավիճակի մասին հարցը ԽՍՀՄ-ից Միութենական Հանրապետության դուրս գալու դեպքում, ուրեմն այդ մարզային համատեղ մարզային Շահումյանի շրջանային խորհրդերի համատեղ նստաշրջանը, ուրեմն 91 թվականի սեպտեմբերի 2-ին ընդունել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին հռչակագիրը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Հարակից Շահումյանի շրջանի սահմաններում։ Հիմա ինչ տեսանք, այսինքն ինչ է պարզվում այստեղից։ Այսինքն ես պարզում եմ մի շատ ակնհայտ բան, որ Արցախի հանրապետությունը մեկ անձ չի հրճակել կամ մեկ կազմակերպություն, որպես այդպեսին չի հրճակել։ Արցախի հանրապետությունը հրճակվել է Արցախի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Շահումյանի շրջանի ժողովրդի կողմից ձևավորված իշխանությունների կողմից։ Սա մեկ։ Երկրորդ, ուրեմն 3 ամիս անց 91 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախի հանրապետությունում տեղի ունեցել հանրակվե անկախության հարցով։ Անկախության հանրակվեին մասնակցել է Արցախի ուրեմն ժողովրդի քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 82.2%-ը, որը կողմ է քվեարկել Արցախի հանրապետության անկախությանը, այդ մասնակիցների 99.89%-ը։ Այսինքն, այստեղ էլ ժողովուրդն է իր հավաքական կամքը դրսևորել եւ հայտարարել, որ հրճակված հանրապետությունը լինելու է անկախ։ Հիմա երկրորդ իրավական առումով եմ ուզում անդրադառնալ հարցին։ Տեսեք, ես քիչ առաջ իմ խոսքում մեկ այսպես նախադասությամբ ձևակերպեցի, հիմա ավելի մանրամասն ասեմ։ Կրկնում եմ եւս մեկ անգամ, Արցախի հանրապետության ներպետական օրենսդրությամբ, ընդդուպ մինչև սահմանադրությամբ, չկա ամրագրված որևէ դրույթ, որը իրավունք կտա որևէ պաշտոնատար անձի, Արցախի հանրապետության որևէ պաշտոնատար անձի, ընդդուպ մինչև հանրապետության նախագահ։
Լուծարելու Արցախի Հանրապետությունը։ Սա ոչ թե ուղղակի ես քաղաքական հայտարարություն եմ անում, սա իրավական ձևակերպում է։ Այդպիսի կրկնում եմ, Արցախի Հանրապետության ներպետական օրենսդրության մեջ չկա այդպիսի իրավական ակտ, որը թույլ տա մեկ անձի, որում անթուք մինչև Հանրապետության նախագահ թեկուզ, լուծարի ուրեմն պետությունը։ Հիմա ինքնուրույն մնա ասվածի, ես ուզում եմ նաև ասել հետևյալը. 2023 թվականի հոկտեմբերի 19-ին Արցախի Հանրապետության նախագահը մի հրամանագիր ստորագրեց, որը հետևյալն էր, որ Արցախի բոլոր պաշտոնյաները, գործադիր իշխանությունը, դատական, օրենսդիր, բոլոր պաշտոնյաները այսուհետ շարունակելու են պաշտոնավարել եւ պաշտոնավարելու են հասարակական հիմունքներով։ Այսինքն դա նշանակում է, որ նրանք չեն վարձատրվելու, բայց շարունակելու են իրենց լիազորությունների իրականացումը։ Նաեւ հրամանագրում մի հետաքրքիր բան կար, ասում էր հոկտեմբերի 1-ից հետո Արցախի Հանրապետության կողմից տրված բոլոր փաստաթղթերը վավերական են։ Ես կարծում եմ, որ այ իմ նշած բոլոր փաստարկումները, նաև այս վերջին նշածս փաստը, սրանք բավարար են, որ բոլորը առանձին-առանձին կամ բոլորը միասին փաստելու ու պնդելու, որ Արցախի Հանրապետությունը լուծարված չէ, եւ ընդհանրապես հնարավոր չէ լուծարել Արցախի Հանրապետությունը, կարող է լուծարել Արցախի քաղաքացին հանրաքվեյով, եթե այդպեսի հարց դրվի հանրաքվի։ Կրկնում եմ, Արցախի Հանրապետությունը չի հրճակել մեկ անձ, հրճակել է Արցախի ժողովուրդը, եւ Արցախի ժողովուրդն է օժտված պետությունը լուծարելու իրավասությամբ, որպես իշխանության առաջնային աղբյուր։ Գիտեք, ես իմաստով ես չեղարկման մասին կամ որ խոսում ենք, կամ խոսույթ կար այդպեսի հասարակական քաղաքական խոսույթում կար այդպեսի բան, որ չեղարկել հրամանագիրը եւ այլն։ Գիտեք, ես կարծում եմ, որ չեղարկել կարելի է օրինական հրամանագիրը։ Սա ապօրինի հրամանագիրը, ապօրինի հրամանագիրը ինչպես չեղարկել։ Այսինքն, եթե դա անօրինական փաստաթուղթ է, անօրինական փաստաթուղթը ինչպես չեղարկել։ Անօրինական փաստաթուղթը չի կարող առաջացնել իրավական հետևանքներ։ Իսկ Ադրբեջանը այդքանը չէր հասկանում, որ Ադրբեջանը այդքանը շատ լավ հասկանում էր, պարզապես նա իրեն անհրաժեշտ էր քաղաքական շահարկման ենթարկելու համար, որ ինքը ուրեմն ես նաև այդ առթով ուրեմն այս առթով ժամանակին դեռ սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին 2023 թվականի առթոն ունեցել եմ ասելու հրապարակային, որ թե ադրբեջանական իշխանությունները եւ նաեւ Հայաստանյան ներկայիս վարչակազմը դա դարձնելու են դրոշակ։ Եվ հայտարարեն, որ տեսեք, Արցախի Հանրապետությունը լուծարված է, այլ ինչ եք ուզում։ Եվ դժբախտաբար ես կուզեի այդ իմաստով սխալված լինեի, բայց դժբախտաբար Նիկոլ Փաշինյանը բազմիցս նաև վերջերս հայտարարեց, որ մարդիկ լուծարել են իրենց պետությունը։ Ինչ ես չեմ արել։ Հա, ես ինչ մեղք ունեմ այդտեղ։ Այսինքն կատարյալ է, էլի իր մեղքը բառիս ամենայսպես բացական իմաստով իր մեղքը Նիկոլ Փաշինյանի։ Գիտեք, իրավաբանությունից հեռու, քաղաքագիտությունից հեռու մարդուն է պարզ է, որ Արցախի Հանրապետությունը Ադրբեջանի կազմում ճանաչածը չի կարող խոսել ուղղակի մեղքի մասին։ Էլի նա իրավունք չունի այդպեսի բան խոսելու, որտեղ ինքը կատարելապես մեղքի մեջ թաթախված է։ Բայց նա խոսում է նրանից, որ ես ինչ մեղք ունեմ, իրենք են լուծարել Հանրապետությունը։ Ես կրկնում եմ, այդ փաստաթուղթը ուրեմն արվել է կամ այսպես ստորագրվել է փրկելու համար Արցախի Հանրապետության մեր հայրենակիցներին վերահաս ցեղասպանությունից։ Իսկ այնտեղ կար ցեղասպանություն։ Դեռ այնտեղ դուրս չգան, ինչու են դուրս եկել։ Տեսեք, այդ հարցադրումն էլ ես արդարացված չեմ համարում։ Համաձայն։ Եկեք մեզ։ Ես ինքս մեզ ամեն մեջ վերում եմ ընդհանրապես։ Այո, գիտեմ, ես գիտեմ, որ դուք մեջբերում եք հիշատակում, բայց ես եկեք յուրաքանչյուրս մեզ մի պա, թեև շատ դժվար է, բայց մի պա պատկերացնենք Արցախի մեր հայրենակիցների փոխարեն։ 9 ամսից ավելի սովահարության ենթարկված։ Եվ որ մահեր չէ գրանցվեցին, սովի հետևանքով մահեր եղան Արցախի Հանրապետությունում, սա փաստ է։ Մարդիկ ուղակի գազամատակարարումից զրկված, էլեկտրականությունից զրկված, առաջին անհրաժեշտության ապրանքներից զրկված, պարենից զրկված, առողջապահական ծառայություններից զրկված դեղորայքից, այսինքն կատարյալ մեկուսացման մեջ։ Սա ի՞նչ էր։ Սա ուրեմն Ադրբեջանի այս վարկագիծը, ասեմ ձեզ նաև, լիովին տեղավորվում է ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին միավորած ազգերի կազմակերպության կողմից 1949 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունված կոնվենցիայի տրամաբանության եւ ձևակերպումների մեջ։ Ըստ այդ կոնվենցիայի ցեղասպանությունը միայն մարդուն մորթելը սպանելը չէ, ցեղասպանությունը նաեւ այն գործողությունն է, որը ստեղծում է այնպիսի պայմաններ մարդկանց համար, որը նպատակ է հետապնդում, որ այդ պայմանների ստեղծմամբ լրիվությամբ կամ մասնակիորեն ոչնչացնել ֆիզիկապես տվյալ էթիկ խմբին։ Հիմա Արցախի Հանրապետության մեր հայրենակիցների համար ճիշտ այդպիսի պայմաններ են։ Իսկ այսօր ինչու այդ
կոնվենցիաները այսպես ասենք չեն գործում, որն է պատճառը, որ շատ լավ հարցադրում եք անում, եւ նաեւ ես մի հավելում անեմ իմ նախորդ մտքին եւ անդառնամ ձեր հարցադրմանը։ Ուրեմն, եւ պատահական չէ, որ վերջերս հրապարակված ցեղասպանագետների միջազգային, ուրեմն ինտերակտուցիան կողմից հրապարակված հայտարարության մեջ կար այդպիսի ձևակերպում. ՄԱԿ-ի այ իմ նշած կոնվենցիային հղումը եւ նաեւ նշված էր, որ այդ գործողությունները, որոնք իրականացրել է Ադրբեջանը ընդդեմ Արցախի մեր հայրենակիցներին, դա լիովին ցեղասպանություն է։ Սա մեկ։ Եվ ես նաեւ այս իմաստով առիթը պատե համարելով կուզենամ այսպես հորդորել նաեւ մասնագիտական հանրույթին, հատկապես քաղաքագետներին, որ ձեռն պահ մնան էթնիկ զտում եզրույթ օգտագործելուց։ Դա էթնիկ զտում չի եղել։ Էթնիկ զտումն այն երևույթն է, երբ որ մի պետության մեջ ապրում են տարբեր ազգություններ, եւ դու մեկին զտում ուղղակի եւ մեկին հանում ես։ Այդտեղ էլ իրավիճակ չի եղել։ Այդտեղ եղել է կոնկրետ ցեղասպանություն, որտեղ ապրել է մի տարածքում կոնկրետ որոշակի ճնշող մեծամասնությամբ որոշակի ազգության մարդիկ, այսինքն 95%-ից ավելին հայեր են ապրել Արցախի Հանրապետությունում։ Աշուշտ եղել են նաև ազգային փոքրամասնություններ, հույներ, հրեաներ, ռուսներ եւ այլն, բայց 95%-ից ավելին եղել են հայեր։ Եվ Ադրբեջանը նպատակ է ունեցել մաքրել, այսպես ասած, Արցախը հայկական ներկայությունից, ինչը եւ իրականացրել է։ Հիմա ինչ վերաբերում է, ասում եք, ինչու չեն, ուրեմն, կոնվենցիաները հիշատակվում կամ գործում ավելի ճիշտ։ Գիտեք, ցավոք սրտի մեզ պիտի արձանագրեն, որ մենք վերջին տարիներին, հատկապես այսպես 2020 թվականի Ադրբեջանի ագրեսիայից հետո, առավելապես ականատեսն ենք լինում, որ միջազգային հարաբերություններում չեն գործում միջազգային իրավունքի սկզբունքները։ Իսկ ո՞նց մենք չենք բարձրացնում այդ հարցը միջազգային ատյաններում։ Նաև դա կա, բայց ես այս այսպես ընդհանուր համապատկերի մեջ կարող եմ ասել, որ չեն գործում, ինչու, որովհետև Թուրքիան տրվում ավելի շատ, ուրեմն այսպես նյութական հետաքրություններին, այսինքն Ադրբեջանից այսօր եվրոպական մի շարք պետություններ, մոտավորապես 10 պետություն, նավթագազային հետաքրություն ունեցող պետություններ են։ Ես ձեր հարցադրում առիթ ունենալով ասեմ նաև հետևյալը։ Ուրեմն, եթե ամիսներ առաջ էր, կդժվարանամ ասել հիմա ամսաթիվը հստակ հիշել, բայց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը աշխատանքային այցով գտնվեց Բաքվում, Ադրբեջանում։ Եվ նա հարցազրույց տվեց Ադրբեջանի Ազերթաջ պետական լրատվական գործակալությանը եւ ասեց հետևյալը, որ ուրեմն Ադրբեջանը հանդիսանում է մեր գլխավոր էներգետիկ գործընկերներից մեկը։ Մենք բացի նավթագազային այսպես ներկրումներից Ադրբեջանի հետ պայմանավորվել ենք, որ արդեն պիտի նաև էլեկտրականություն ներմուծենք, այսինքն բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծեր դեպի եվրոպական տարբեր երկրներ, մենք էլեկտրաէներգիա պիտի ներմուծենք Ադրբեջանից։ Հիմա տեսեք, 20 թվականին Ադրբեջանը ցեղասպանություն իրականացրեց, իր ագրեսիվ այսպես ոտնահարելով ՄԱԿ-ի Հելսինկյան եզրափակիչ ակտում արձանագրված միջազգային իրավունքի սկզբունքները, մասնավորապես վեճերի խաղաղ կարգավորման մասին, ուրեմն ուժ կամ ուժի սպառնալիքի չկիրառման մասին, եւ ագրեսիա սանձազերծեց Արցախի Հանրապետության դեմ։ Միջազգային հանրությունից որևէ պետություն կամ որևէ միջազգային կառույց ձայն բարբարո հանապատի, ոչ ոք մինչ օրս Ադրբեջանին չի կանչել պատասխանատվության։ Երկրորդ, 23 թվականի սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը կրկին դիմեց ագրեսիայի եւ նորից ցեղասպանության ենթարկեց Արցախի մեր հայրենակիցների մի մասին, իսկ մեծ մասը ուղղակի լքեց իր բնակավայրերը, փրկվելով վերահաս կոտորածից, որտեղ իր նախնինները ապրել են ավելի քան 3000 տարիներ անց մեջ։ Բայց ո՞ր պետությունը առանձին կամ ո՞ր միջազգային կառույցը Ադրբեջանին մինչ օրս պատասխանատվության կանչեց։ Ոչ ոք, ոչ ոք։ Աշուշ դուք ճիշտ եք, երբ որ ասում եք, գուցե մենք չենք բարձրաձայնում, Հայաստանը չի խոսում, այո, ճիշտ եք։ Մենք մեր կողմից որևէ այսպես նախաձեռնություն չկա։ Ճիշտ ասած, եթե այդ տեսանկյունից դիտարկենք ձեր հարցադրման լույսի ներքո, ապա թեև Հայաստանը ոչինչ չի ձեռնարկում, բայց այնուամենայնիվ 150-ից ավելի պետություն ստորագրել է ՄԱԿ-ի իմ հիշատակած կոնվենցիան ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին։ Այսինքն այդ իմաստով այդ պետությունները հանձնառություն են ստանձնել կանխելու աշխարի որևէ ծայրում տեղի ունեցող ցեղասպանությունները, բայց նրանք իրենց հանձնառությունը չկատարեցին։ Այսինքն նյութական շահը այս այսպես մեր օրերում, եւ ես կարծում եմ ընդհանրապես բոլոր ժամանակներում էլ այդպես է եղել, գերադասում են միջազգային իրավունքի այսպես սկզբունքներին պետությունները իրենց հարաբերությունների ժամանակ։
Շնորհակալ ենք, որ գնահատում եք մեր կատարած աշխատանքը։ Մենք շարունակելու ենք մեր գիտելիքը և ժամանակը ներդնել հայ հասարակությանը անվտանգային ցանկացած մարտահրավերի նախապատրաստելու համար։ Դուք ևս կարող եք այս կարևոր նախաձեռնության մասնիկը դառնալ։ Միացեք մեր Patreon-ին, հետևեք մեր YouTube-յան ալիքին, հավանեք և տարածեք մեր հաղորդումները։ Հայաստանը կարծես ձեռքերը լվացել է, հա, առհասարակ Արցախի հարցը օրակարգ բերելուց, և նաև այս համատեքստում Արցախի հայերի վերադարձն է անորոշ, որովհետև տեսանք, որ խաղաղության պայմանագրում ևս այս առումով որևէ կետ չկար, հա։ Ինչ մեխանիզմներով է հնարավոր, որ մեր արցախցի հայրենակիցները վերադառնան հայրենիք իրենց, այսինքն Հայաստանի Հանրապետությունը ևս իրենց հայրենիքն է, բայց նկատի ունեմ իրենց բուն բնակավայր, և առհասարակ դուք գետնի վրա տեսնում եք այդ հնարավորությունը, արդյոք հնարավոր է, որ հայերը օկուպացված Արցախում ադրբեջանական այսպես վերահսկողության ներքո այնտեղ գտնվեն, թեկուզ որոշակի միջազգային իրավունքների համատեքստում, թեև տեսնում ենք, որ դա շատ, որպես այդպեսին չի աշխատում։ Շատ շնորհակալ եմ ես ձեր հարցի համար, սա շատ լավ հարց է, և ես ինձ առիթ տվեց, որպեսի հանգամանորեն ես հարցին անդրադառնամ, որովհետև անթափ էսպես խոսվում է, իհարկե ոչ Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչակազմի ներկայացուցիչների կողմից, բայց հասարակական քաղաքական խոսույթում կա այդպիսի միտք շրջանառվում է, որ Արցախի մեր հայրենակիցները պետք է վերադառնան Արցախ եւ այլն եւ այլն։ Բայց ինձ միշտ հետաքրում է այդ ովքեր որ ասում են դա, այ ինչպես են պատկերացնում։ Օրինակ այդ ասողները գոնե մի արցախցու, որը որ բռնի ուղղակի բռնության հետևանքով լքել է իր տունը, իր ծուխը, իր սրբավայրերը, իր հարազատների գերեզմանները, հարցրել են ընդհանրապես արցախցուն, գոնե զրույց ունեցել են հետ, ասեն ինչ ես կարծում, օրինակ դու հետ կգնայի, կգնաք, կվերադառնա, ես ինքս խոսել եմ, ինչ պայման, այ շատ լավ է, որ ինչ են պատասխանել ձեզ, իհարկե եթե չեն վերադառնա ադրբեջանական վերահսկողության ներքո, ահա հիմա ես որտեն գիտեն թե ինչ է տեղի ունենալու, ահա հիմա ես զարմանում եմ այդ պատկանց վրա, ովքեր որ ասում են պիտի վերադառնան, նույնիսկ ես խիստ վերապահմամբ եմ մոտենում, երբ որ ասում են, որ միջազգային երաշխիքների ներքո վերադառնալ եւ այլ, հիմա ես կխոսեմ փաստերով, տեսեք 2024 թվականի հուլիսի 17-ին Հայաստանում էր գտնվում ԱՄՆ պետքարտուղարի քաղաքացիական հասարակության եւ ուշադրություն մարդու իրավունքների հարցերով տեղակալ Ըզրա Զեյան։ Եվ նա հարցազրույց է տվել Հայաստանյան ԶԼՄ-ներից մեկին, եւ այս հարցի շուրջ տվել է հետեւյալ պատասխանը, որպեսզի իմ խոսքը լինի առարգայական, ես կուզում եմ մեջ բերել այդ նրա պատասխանը։ Տեսեք, խոսում է Արցախի արցախայության վերադարձի մասին միջազգային երաշխիքների այսպես պարագայում։ Իմ իմացությամբ, ասում եմ, մեջբերում եմ, իմ իմացությամբ նման հարց, այսինքն Արցախ վերադարձի պարագայում արցախայությանը միջազգային երաշխիքների տրամադրման հարց չի դիտարկվում, սակայն ուզում ենք կրկնել, որ մենք շարունակում ենք հորդորել Ադրբեջանի կառավարությանը ապահովել այնտեղ մնացածների իրավունքները եւ շուտապույտ պայմաններ ապահովել ցանկացողների ապահով, կամավոր, արժանապատիվ եւ կայուն վերադարձի համար, մեջբերման ավարտ։ Ուրեմն այս առնչությամբ տեսեք, ես ուզում եմ ասել հետեւյալը։ Սա այս հարցին Ըզրա Զեյան անդրադարձել է այն համատեքստում, որ վերջին շրջանում տեղի են ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտոնատար անձանց, մասնավորապես արտգործնախարարների հանդիպումները ամերիկյան, այսպես հովանու ներքո կամ ամերիկյան հարթակում։ Այսինքն մենք ինչ ենք իր խոսքի մեջբերումից հասկանում, որ բանակցությունների օրակարգում չկա նման հարց։ Արցախցիների վերադարձ, Արցախ այն էլ միջազգային երաշխիքների տրամադրման պայմաններում չկա։ Այդպիսի հարց չկա, գոնե այս պահի դրությամբ կարող ենք մենք արձանագրել։ Սա մեկ։ Երկրորդ, Միացյալ Նահանգները, տեսեք, ասում է հորդորում ենք Ադրբեջանին, այսինքն հորդորում է այն, ուրեմն արհեստական կեղծ կազմավորմանը, ես նրան պետություն չեմ համարում, հիմա առիթ կունենանք, ես կխոսեմ նաև թե ինչու պետություն չեմ համարում, արհեստական կեղծ կազմավորմանը, որը 1930-1918 թվականից հայտնի է Ադրբեջան անունով, հորդորում են, ում եք հորդորում, այսինքն այն Ադրբեջանին, որը ավելի քան 9 ամիսներ շարունակ ցեղասպանական շրջափակման էր ենթարկել արցախահայությանը, այն Ադրբեջանին, որը չի կատարել մինչ օրս արդարադատության միջազգային դատարանի 4 որոշումները, այս Ադրբեջանին եք որ հորդորու, արդարադատության միջազգային դատարանը կայացրել է պարտադիր կատարման ենթակա 4 որոշում 2021 թվականին, ուրեմն դեկտեմբերի 7-ին, 23 թվականին եւս 3 որոշումներ,
խոսքը մասնավորապես վերաբերվում էր ուրեմն Քաշաթաղի Միջանցքի անխափան գործելուն նոյեմբերի 9-ի հայտարարության տրամաբանության համաձայն։ Կատարեց Ադրբեջանը։ Ոչ։ Ոչ եւ նորից ոչ։ Հիմա Ադրբեջանին կոչ են անում, այսինքն։ Ես գիտեք, ես այստեղ նույնիսկ այնքան պարզ է իրադրությունը, ես մեկնաբանությունները ավելորդ եմ համարում ուղղակի։ Ո՞ւմ եք կոչ անում։ Ցեղասպանություն իրականացրած արեստական կեղծ կազմավորմանը կոչ եք անում։ Ընդհանրապես մենք պիտի, գիտեք, այսպես լուրջ չվերաբերվենք եւ նշանակություն չտանք այն միջազգային կառույցների կամ այն պետությունների պաշտոնատար անձանց, ովքեր որ խոսում են Ադրբեջանին կոչ ենք անում, հորդորում ենք, այսպես համառորեն հորդորում ենք։ Եկեք այսպես վեր կանգնենք, հա, այդպիսի գլուխ շոյող այսպես տարբեր ձևակերպումներից։ Ես քիչ առաջ իմ խոսքում ասեցի, որ պետությունն է կիրառել սանկցիա։ Ոչ ոք։ Ես գիտեք, սանկցիա ասելով ես նույնիսկ նկատի չունեմ, թե այդ պետությունը այսպես զենք ու զրահ առնի եւ հարձակվի Ադրբեջանի վրա, ոչ։ Օրինակ, Ադրբեջանից ես քիչ առաջ ասեցի, բազմաթիվ պետություններ նավթագազային ուրեմն կախվածության մեջ են։ Սահմանվել է ըմբարգո, այսինքն Ադրբեջանից նավթագազային ռեսուրսների արգելք, ներմուծման արգելք։ Ոչ, չի սահմանվել։ Որան դա կներ սանկցիա։ Ադրբեջանի Ադրբեջանը ավելի թանկ է իրանց համար, քան միջազգային մասնավորապես օրինակ Ադրբեջանի նախագահը, նրա կինը, որը ոչ ավել ոչ պակաս ուրեմն իր առաջին տեղակալն է, սա էլ մի առանձին քննարկման թեմա է, թե ով է տեսել, որ երկրի ղեկավարը իր կնոջը նշանակի ոչ ավել ոչ պակաս իր առաջին տեղակալ։ Հիմա դրանց ակտիվները սառեցված են արդյոք։ Ոչ, սառեցված չեն։ Բայց քաղաքակիրթ աչքի առաջ ցեղասպանություն տեղի ունեցավ։ 2020 թվականին Ադրբեջանը կիրառեց մասսայական ոչնչացման զենք, ֆոսֆոր էր լցնում Արցախի հայության գլխին։ Երեխաները էին ուղակի զոհվում, մահանում, կանայք, ծերեր։ Ո՞վ արձագանքեց։ Բա խոսում եք մարդու իրավունքներից, Ամերիկան հայտարարված է որպես կանանց իրավունքների, մարդու իրավունքների այսպես բաստիոն։ Ո՞ր է։ Հազարավոր կանայք բռնաբարվեցին, անդամահատվեցին Արցախում։ Երեխաներ նույնպես գլխատվեցին ուղակի, չէ՞։ Համացանցում ըղղված է այդպիսի տեսանյութերը։ Ինչու՞ չարձագանքեցին։ Որտեւ Ադրբեջանը, ինչպես դուք քիչ առաջ իրավացիորեն նշեցիք, իրենց համար ավելի արժեքավոր է, որտեւ ադրբեջանական նավթը, գազը, ինչու՞ չէ նաև ադրբեջանական կաշառքը։ Մենք չպիտի մոռանանք, որ ընդհանրապես Ադրբեջանը ոչ միայն ներկայիս վարչակազմը, Ադրբեջանի բոլոր ժամանակների վարչակազմերը, թե նախախորհրդային, թե խորհրդային եւ թե հետխորհրդային շրջանի վարչակազմերը, իրենց հարցերը գլխավորապես լուծել են կաշառատվության միջոցով։ Սա անվորում ապացուցված փաստեր են։ Այն ձեր գործընկերներից մեկը, Սիրանուշ անունը, ազգանունը ափսոս հիմա չեմ հիշի, մի գիրք է հրապարակել Եվրախորհրդի պաշտոնյաներին ինչպես է Ադրբեջանը կաշառել, փաստերով ապացուցված։ Եվ այդ պաշտոնատար անձինք հիմա իրենց պատիժներն են կրում այդ իրենց երկրներում։ Այսինքն Ադրբեջանի վարկագիծը սա է։ Հիմա վերադառնալով ձեր հարցադրմանը, հա, եւ նաեւ ամփոփելով այդ իմաստով, ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, որ դա անհնար բան է։ Եթե մենք ուզում ենք, որ ինքնակամ Արցախի մեր հայրենակիցներին կրկին ենթարկենք ցեղասպանության, խնդրեմ, կարող ենք մտածել Արցախի հայությանը, ասենք, գնացեք Արցախ։ Բայց դուք ինչպես եք պատկերացնում, Արցախի հայությունը գնա Արցախ, եւ այնտեղ գործում են ադրբեջանական ադմինիստրացիան, վարչակազմը, գիտեք, որ օկուպանտ եւ ցեղասպան Ադրբեջանի սուլթանն էլ հայտարարել է Իլհամը, որ Արցախի հայությունը մենք հո իրենց չենք, ասում է, տեղահանել ենք, են դուրս եկել եւ իրենք պատրաստ ենք մենք ընդունել իրենց, բայց մեկ պարագայում իրենք պիտի այստեղ ապրեն եւ կենսագործներություն ծավալեն Ադրբեջանի սահմանադրության համաձայն։ Դրան Ադրբեջանի քաղաքացի։ Իսկ Ադրբեջանի սահմանադրության համաձայն հայի ապրելը կամ հայի գտնվելը Արցախում դա նշանակում է ուղղակի ֆիզիկական ոչնչացում։ Դա է նշանակում։ Մենք դուք ինչպես եք պատկերացնում, օրինակ, Արցախցին գնում է Արցախում ապրում է եւ ենթադրենք նա պիտի զորակոչվի բանակ, օրինակ, որ բանակում պիտի ծառայի։ Հայը կարող է գնալ Ադրբեջանի բանակում ծառայել եւ կենթանի հետ վերադառնալ։ Այսինքն այստեղ հարցեր կա, շատ լուրջ առանցքային հարցեր կա։ Հետեւաբար Արցախցին պիտի վերադառնա Արցախ մեկ պարագայում՝ տիրոջ իրավունքով եւ կարգավիճակով եւ շարունակի Արցախի հանրապետության պետականության կառուցումը։ Սա է պայմանը, այլ պայման չի կարող գործել։ Ադրբեջանական բոլոր ադմինիստրացիան, բոլոր առումներով, քաղաքացիական, ռազմական, չգիտեմ, ոստիկանական, բոլոր պիտի մաքրվի Արցախից դուրս գան։ Հիմա սա ինքնակամ կանի Ադրբեջանը։ Ոչ, չի անի։
Հիմա հետաբար մենք հանգում ենք հետևյալ եզրակացությանը։ Եզրակացումը մեկն է, ուժի գործադրմամբ Ադրբեջանին պիտի մատնել ջախջախիչ պարտության եւ ստիպել, որպեսզի նա ճանաչի Արցախի Հանրապետության անկախությունը։ Վերջ, այս եւ սա ինչն է բերել ինձ այս համոզմանը։ Ուրեմն Ադրբեջան անունով կեղծ կազմավորումը արդեն 106 տարվա պատմություն ունի։ 1918 թվականից սկսած։ Այդ կեղծ կազմավորման հարաբերությունների ողջ պատմությունը հաշվի առնելով, թե նախախորհրդային շրջանի, թե խորհրդային եւ թե հետխորհրդային շրջանի պատմությունը հաշվի առնելով, ես նկատի ունեմ Արցախի հետ ունեցած փոխհարաբերությունների պատմությունը եւ Հայաստանի Հանրապետության հետ ունեցած փոխհարաբերությունների պատմությունը։ Ինձ բերել է այն համոզման, որ Ադրբեջանի հետ հարաբերվելու լավագույն ժամանակի քննությունը բռնած մեթոդը, եղանակը, դա ուժային եղանակն է։ Որևէ թուղթ, անգամ ամենաբարձր ատյանի կողմից վավերացված թուղթը Ադրբեջանի համար չունի արժեք։ Նույնիսկ այն թուղթը, որը կկրի իր ստորագրությունը, այդ թուղթը ևս չունի արժեք իր համար։ Ցանկացած պահին կարող է այսպես դրժել այդ թղթի բովանդակությունը եւ անել այնպես, ինչպես ինքն է հարմար գտնում։ Հետեւաբար Ադրբեջանին պիտի ուժով մաքրել Արցախից եւ մեր Արցախի մեր հայրենակիցները տիրոջ իրավունքով եւ կարգավիճակով նորմիայն կարող են վերադառնալ Արցախ։ Սա է իմ մտածումը։ Լավ, պարոն Հասան Ջալալյան, մեզ ինչ է հասցրեց այս կետին՝ օկուպացված, հայաթափված Արցախ։ Ինչ պիտի անենք, որ չեն կարել, որ այսօր հասել ենք այս կարգավիճակին ու ընդ որում բացառում ենք, հա, Արցախի համար պայքարելը պետական առումով ենք, հա, բացառում, որովհետև արդեն իսկ համարել ենք Ադրբեջանի մաս, ենք, երբ որ ասում եմ համարել ենք, նկատի ունեմ պետական բարձրողակները։ Տեսեք, ինչ պիտի անենք, չէ՞, ինչ պիտի անենք։ Ինչ պիտի անենք, որ իրականին չհասնենք, շատ։ Ուրեմն ես մեկ ձևակերպմամբ ասեմ, թե ինչ պիտի անենք, այնուտեվ կմանամասնեմ։ Ես եղել եմ այն համոզմանը խորապես, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի ճանաչեր Արցախի Հանրապետության անկախությունը եւ սա կարող էր փոխել իրադարձությունների զարգացման ընթացքը։ Ինչպես։ Ես հիմա դες ասեմ։ Տեսեք, եթե մինչեւ 2018 թվականը Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ճանաչեր Արցախի Հանրապետության անկախությունը, Նիկոլ Փաշինյանը կամ որևէ մեկ այլ անձ, Նիկոլ Փաշինյանի փոխարենը լիներ, նա չէր կարող վերկենալ և հայտարարել, որ ինքը Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Սա ուղղակի կլիներ իրավական առումով անհասկանալի մի բան, եւ ծիծաղելի կլիներ ուղղակի, որտեղ մինչ այդ տեղի էր ունեցել իրավական, այսպես, գործողություն եւ ընդունվել էր արդեն իրավական ակտ, որով Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ճանաչում է Արցախի Հանրապետության անկախությունը։ Ինչ կարող էր տալ մեզ, եթե Հայաստանը ճանաչեր Արցախի անկախությունը։ Առնվազն երկու բան։ Նախ, անկախությունը ճանաչելուց հետո, սա չպիտի լիներ ուղղակի ճանաչվել եւ վերջ։ Անկախությունը ճանաչելուց հետո Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության հետ պիտի ստորագրեր բարեկամության, համագործակցության եւ փոխադարձ օգնության մասին պայմանագիր։ Ինչ կտար մեզ այդ պայմանագիրը։ Հետեւյալ, առաջին, եթե պայմանագրի կողմերից մեկը հարձակման կընդարկվեր որևէ երրորդ պետության կողմից, իսկ մենք հասկանում ենք, թե մենք ինչ նկատի ունենք, մենք նկատի ունենք, որ եթե օրինակ Արցախի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետությունը հարձակման կընդարկվեր Ադրբեջանի կողմից, մյուս կողմը հանգիստ կարող էր պարտավորված կլիներ պայմանագրային պարտավորություն կունենար հարձակման ենթարկված պետությանը կամ կողմին տրամադրել ամենայն աջակցություն, այդ թվում եւ առաջին հերթին ռազմական աջակցություն, սա մեկ, եւ սա ուրեմն լեգիտիմ հիմք կլիներ։ Եվ երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը այլևս իրավունք չեր ունենա Արցախի Հանրապետության անունից կամ նրա փոխարեն բանակցել եւ առավել եւս ստորագրել որևէ փաստաթուղթ, որը այս կամ այն չափով կամ կերպով կարող էր վերաբերել Արցախի Հանրապետության ազգային կամ պետական շահին։ Ինչը տեղի ունեցավ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրմամբ։ Ես հիշեցնում եմ ձեզ, Նիկոլ Փաշինյանը լիազորված չլինելով Արցախի Հանրապետության վարչակազմի կողմից Արցախի Հանրապետության փոխարեն ստորագրել է մի փաստաթուղթ, որը վերաբերել է Արցախի Հանրապետության իրավազորության ներքո գտնվող տարածքներին։ Նիկոլ Փաշինյանը ինքն է հայտարարել դեռևս 2018-2019 թվականներին, իդեպ ասեմ իրավացի օրեն, որ ինքը Արցախի Հանրապետության անունից բանակցելու լիազորություն չունի։ Դա հայտարարել է Ստեփանակերտում, Երևանում եւ Մոսկվայում։ Եվ ճիշտ է սա, եւ ինքն ասել է, որ ես Արցախի քաղաքացիների կողմից չեմ ընտրվել վարչապետ։ Ես վարչապետ եմ ընտրվել Հայաստանի
քաղաքացիների կողմից։ Ես կարող եմ խոսել Հայաստանի Հանրապետության անունից։ Ես չեմ կարող խոսել Արցախի Հանրապետության անունից։ Արցախի Հանրապետության անունից կարող է խոսել Արցախի Հանրապետության իշխանությունը։ Արցախի Հանրապետությունը ունի իր ընտրած նախագահը, ազգային ժողովը, կառավարությունը եւ այլն։ Եվ սա ճիշտ է։ Սա ճիշտ բնդում է։ Բայց հիմա հարց է ցակում։ Եթե այդպես է, ապա դուք ինչ լիազորությամբ եք ստորագրել 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որտեղ արձանագրված էր, որ օրինակ Ակնան, Քաշաթաղը, Քաշունիկը, Կովսականը, սրանք բոլոր Արցախի Հանրապետության սահմանադրորեն ամրագրված տարածքներ են եւ գտնվում էին Արցախի Հանրապետության իրավազորության ներքո, այսինչ ամսաթվին պիտի վերադարձվեին Ադրբեջանին։ Կա, չէ՞, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը այդպես արձանագրում էր, որ նշված էր, այսինչ օրը պիտի այսինչ տարածքը վերադարձվի, այսինչ օրը այսինչ տարածքը։ Հիմա հարց եմ տալիս, ինչ լիազորությամբ, ով է տվել ձեզ այդ լիազորությունը։ Ոչ ոք, ոչ ոք։ Նիկոլ Փաշինյանը ինքնուրույն այդպես փաստաթուղթ է ստորագրում։ Հիմա եթե ճանաչված լիներ Արցախի Հանրապետության անկախությունը, Նիկոլ Փաշինյանը չէր կարող այդպես փաստաթուղթ ստորագրել, որովհետև հարց կծակեր։ Դուք որպես ինչ եք հանդես գալիս։ Կոնֆլիկտը Ադրբեջանի եւ Արցախի Հանրապետության միջև է։ Այսինքն այստեղ հարցեր կան, որ ճշգրտման կարիք ունեն։ Եթե ուրեմն ճանաչվեր Արցախի Հանրապետության անկախությունը Հայաստանի կողմից, եւ այս առնչությամբ ես նաեւ ուզում եմ մի փաստ եւս հիշատակել, Ռուսաստանի Դաշնության նախագահը 5 անգամ ուղղակի եւ անուղղակի կերպով քննադատել է Հայաստանի նախորդ եւ ներկավարչակազմերին Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչելու համար։ Ես ժամանակը խնայելու համար անուղղակի քննադատությունը ինչ եմ անադառնա, բայց կուզենամ հիշատակել այդ ուղղակի երկու քննադատությունները։ Առաջին անգամ Ռուսաստանի Դաշնության նախագահը Հայաստանի նախորդ բոլոր վարչակազմերին քննադատել է Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչելու համար 2020 թվականի նոյեմբերի 17-ին տված հարցազրույցի ժամանակ։ Այսինքն Ադրբեջան-Արցախի երրորդ պատերազմի հրադադարից 8 օր անց, նոյեմբերի 17-ին 20 թվականին, որտեղ խոսել է պատերազմի մասին, հետպատերազմյան իրավիճակի մասին, Արցախի Հանրապետության իրենց բնակավայրերը լքած քաղաքացիների վերադարձի մասին եւ հարակից այլ հարցերի մասին։ Եվ այդտեղ ասել, ես ուզում եմ այստեղ մի այսպես իր խոսքը հենց մեջբերել, որը շատ էական եւ առանցքային է։ Տեսեք ինչ է ասել մեջբերում։ Ղարաբաղի այդվում Հայաստանի կողմից չճանաչման բուն փաստը էապես իր հետքն է թողել իրադարձությունների ընթացքի եւ անկալման վրա։ Այստեղ պետք է ուղի խոսել ժամանակին Վրաստանի նախկին ղեկավարության հանցավոր գործողություններից հետո, նկատի ունեմ Հարավային Օսիայում մեր խաղապահների դեմ հարվածները, Ռուսաստանը ճանաչեց Հարավային Օսիայի եւ Աբխազիայի անկախությունը։ Մենք արդարացինք ճանաչել Ղրիմում ապրող ժողովրդի կամարտահայտությունը եւ այնտեղ ապրող մարդկանց Ռուսաստանի հետ վերամիավորվելու ձգտումը։ Մենք ընդառաջ գնացինք մարդկանց, դա արեցինք բացահայտ։ Ոմանք դա կարող է դուր գալ, իսկ ոմանք ոչ, բայց մենք դա արել ենք, ելնելով այնտեղ ապրող մարդկանց շահերից եւ ելնելով ողջ Ռուսաստանի շահերից։ Եվ մենք չենք ամաչում դրա մասին ուղի խոսելուց։ Ինչ վերաբերում է Ղարաբաղին, դա չարվեց։ Եվ դա իհարկե էական ազդեցություն ունեցավ այնտեղ տեղի ունեցող բոլոր իրադարձությունների վրա։ Մեջբերման ավարտը։ Տեսեք ինչ դիպուկ տեղին հստակ խոսք է սա։ Երկրորդ անգամ Ռուսաստանի նախագահը Հայաստանի ղեկավարությանը, նախկին ներկայեկավարությանը քննադատել է Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչելու համար 2023 թվականի հոկտեմբերի 5-ին։ Վալդայ ակումբում տեղի ունեցած քննարկման ժամանակ, որտեղ ասել է բովանդակային առումով հետևյալը, որ երբ որ 91 թվականին Արցախը հրճակեց իր անկախությունը, ոչ ոք չճանաչեց այդ անկախությունը։ Այդվում ասում է նաև Հայաստանը, ինչը ասում է, ինձ համար շատ տարօրինակ էր։ Բայց այնուամենայնիվ Հայաստանը չճանաչեց Արցախի անկախությունը։ Սա էլ կրկին դիպուկ, այսպես իր խոսքից մեջբերումն էր։ Տեսեք, ես հիմա հիշատակեցի Ռուսաստանի նախագահի երկու խոսքը Արցախի Հանրապետության անկախության ճանաչման համատեքստում։ Հիմա գուցե մեր դիտողները, հերոստադիտողները, կարծեն թե ես իմ մոտեցումներով ռուսամետ եմ եւ այլն, ես ուզում եմ այդ կասկածները փարատեմ եւ շատ ուղիղ եւ բաց տեքստով ասեմ։ Ես իհարկե իմ հրապարակային խոսքում նախընթաց շրջանում առիթ ունեցել եմ դա ասելու, բայց հիմա առիթը պատե համարելով ուզում եմ նաեւ ասել, որ ես ռուսամետ չեմ, ամերիկամետ չեմ, եվրոպամետ չեմ, որևէ պետության մետ չեմ։ Ես խոսում եմ օկուպացված Արցախի Հանրապետության եւ մասամբ օկուպացված Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերի սպասարկման տեսանկյունից։ Եթե մարդը ճիշտ հիշատակում է արել, ինչու՞ չհիշատակել այդ խոսքը։ Ճիշտ է ասել, ինչու՞ չճանաչեց Արցախի անկախությունը Հայաստանի անկախությունը Հայաստանի Հանրապետության կողմից։ Իդեպ ասեմ, Հայաստանը ունեցել է մոտավորապես 6, եթե ոչ ավելի, հարմար պատե հնարավորություն ճանաչելու Արցախի անկախությունը։
Առաջին անգամ եղել է դա 91 թվականին, երբ որ Արցախը հրճակեց իր անկախությունը, փոխանեն ինչ արեց Ադրբեջանը։ Պատերազմ ցանցազերծեց։ Իսկ Հայաստանը չգիտես ինչու չճանաչեց։ Հիմա գիտեք, կարևոր չէ այդ ժամանակվա պատճառաբանությունները։ Պատմությունը դա չի հիշում եւ չի հիշելու։ Փաստն այն է, որ չի ճանաչել եւ վերջ։ Երկրորդ անգամ դա կարելի է ճանաչել Արցախի անկախությունը Հայաստանի կողմից մինչեւ 94 թվականի մայիսի 12-ից ուժի մեջ մտած հրադադարի Երակոմ համաձայնագրի ուժի մեջ մտնելը։ Եթե որ Ադրբեջանը 3 տարի շարունակ չէր դադարեցնում ռազմական գործողությունները Արցախի դեմ ագրեսիան, կրկին չճանաչվեց։ Երրորդ անգամ դա կարելի է ճանաչել 2016 թվականի ապրիլին, երբ որ ապրիլի 2-ին Ադրբեջանը, ուրեմն, երկրորդ անգամ ագրեսիա կիրառեց Արցախի դեմ, եւ ինչ արեց Հայաստանի այն ժամանակվա վարչակազմը։ Երրորդ նախագահ փոխանակ անմիջապես ճանաչելու Արցախի անկախությունը շատ արագ իր աշխատավայր հրավիրեց ԵԱԿ անդամ պետությունների դեսպաներին եւ ասաց հետեւյալը. Եթե Ադրբեջանը չդադարեցնի ռազմական գործողությունները, ապա Հայաստանը ճանաչելու է Արցախի անկախությունը։ Ինչ իմաստ ուներ այդ հավաքը եւ այդ խոսքը հղելը։ Ինչ իմաստ ուներ օրինակ։ Ճանաչենք անմիջապես։ Անմիջապես ապրիլի 2-ին հարձակվել է, վերջ։ Անմիջապես ճանաչել եւ տանել պարլամենտի վավերացմանը։ Շատ արագ եւ փաստաթուղթ ստորագրել Արցախի հանրապետության հետ։ Տեսեք ինչ արեց Ուկրաինայի Պարագայում Ռուսաստանը։ Դոնեցկի, Լուգանսկի, Խերսոնի, Զապորոժի պարագաներում նա ճանաչեց այդ անկախությունները, հետո տեղի ունեցավ հանրակվեներ նշած բնակավայրերում եւ նրանք միացան Ռուսաստանին։ Եվ Ռուսաստանի նախագահն էստեղ ճիշտ է ասում, որ մենք կարևոր չէ թե մեր մասին ինչ են խոսում, թե այդ գործողության մասին ինչ կմտածեն մարդիկ, դրսում այս կամ այն պետությունները, մենք ելնում ենք ասում են այդ ժողովրդի եւ մեր, այսինքն Ռուսաստանի շահերից։ Հիմա մենք պիտի ելնենք Արցախի հայության եւ Հայաստանի հանրապետության շահերից։ Եթե պատմությունը մեզ չի ներելու, սերունդները մեզ անիծելու են։ 30 տարիներ պետականություն կերտվեց այնտեղ, գիտեք։ Ըստ որում այդ պետականությունը լիիրավ եւ լիարժեքորեն բավարարում էր պետությունների իրավունքների եւ պարտականությունների մասին Մոնտեվիդեոյի կոնվենցիային։ Այդ կոնվենցիան, հիշեցնում եմ, ընդունվել է 1933 թվականի դեկտեմբերի 26-ին Ուրուգվայի մայրաքաղաք Մոնտեվիդեոյում ամերիկյան 20 պետությունների, այդ թվում նաեւ Միացյալ Նահանգների կողմից, որտեղ ներկայացում էր, որ պետությունը պետք է բավարարի 4 չափանիշների. առաջին՝ տարածք, երկրորդ՝ բնակչություն, երրորդ՝ իշխանություն եւ չորրորդ՝ այլ պետությունների հետ հարաբերությունների մեջ մտնելու կարողություն։ Այս բոլոր չափանիշներին լիարժեքորեն բավարարել է Արցախի հանրապետությունը։ Բայց փաստը մնում է փաստ, որ Հայաստանը չճանաչեց այդ անկախությունը։ Ես երբ որ երկար տարիներ մոտ 1 տասնամյակ աշխատել եմ ազգային ժողովում, երբ որ խոսում էի այն ժամանակ իշխող մեծամասնության падգամավորներից որոշների հետ, որոնց հետ իհարկե կարելի էր այս թեմաներով զրույց վարել, ասում էի, թե ինչու մասնավոր զրույցներում ես հարցնում էի, թե ինչու չի ճանաչում Հայաստանը Արցախի անկախությունը։ Ինձ ասում էին հետևյալը. Եթե Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը, դա, ուրեմն, միջազգային հանրությունը սանկցիաներ կկիրառի Հայաստանի նկատմամբ, Հայաստանին կասեն ագրեսոր, Ադրբեջանը պատերազմ կսանձազերծի եւ այլն։ Ժամանակը ցույց տվեց, որ այս բոլոր փաստերը չակերտյալ փաստեր են։ Քաղաքական կարճատես հաշվարկների արդյունքը։ Ադրբեջանը ամեն ինչ խախտեց։ Պատերազմ սանձազերծեց, դուրս եկավ ԵԱԿ-ը Մինսկի խմբի քաղաքակարգավորման գործընթացից։ Եվ ի՞նչ։ Սանկցիաներ կիրառված են Ադրբեջանի նկատմամբ։ Ադրբեջանը հայտարարված է ագրեսոր պետություն։ Ոչ եւ նորից ոչ։ Այսինքն պատմությունը նորից, գիտեք, այսպեսի մի բան կա, էլի, խոսքը ասում են, ով պատմությունից դասեր չի քաղում, պատմությունը պատժում է նրան։ Մեզ հիմա պատմությունը պատժում է։ Այ հիմա։ Ինչու՞, որտե՞ղ մենք պատմությունից դասեր չենք քաղել։ Որտե՞ղ 94 թվականին մայիսի 12-ին ուղակի ստորագրվեց մի անհասկանալի հայտարարություն, համաձայնագիր։ Դա ի՞նչ համաձայնագիր էր։ Դա կրակի դադարեցման համաձայնագիր էր։ Այո, մեր ավակ սերումները գործը արել էին, բայց գործը կիսատ թողեցին։ Պետք էր հասնել նրան, որ Ադրբեջանը ճանաչեր Արցախի հանրապետության անկախությունը, ինչպես պայման դնել Ադրբեջանի առաջ 24 ժամվա ընթացքում Արցախի հանրապետության անկախությունը պիտի ճանաչվի Միլի Մեջլիսի մակարդակով, եւ այդ փաստաթուղթը պիտի հրապարակվի։ Չհրապարակվեց, մենք զարգացնում ենք ռազմական գործողությունները։ Սա է աշխարհի, այսպես կարգը դրված ճշմարտությունը, սա է անկախ այս փաստաթղթերից, որոնք ես հիշատակեցի հիմա։ Հիմա դուք կարող եք հարց տալ, եթե ես այս փաստաթղթերը հիշատակում եմ եւ սրանք հիմնականում մեր օգտին խոսող փաստաթղթեր են, գերակշիռ այդպես չափով։ Ապա եթե ես գտնում եմ, որ հարցը պետք է լուծվի ռազմական ճանապարհով, ապա ինչու՞ է կայանում այս փաստաթղթերի արժեքը։ Ես ասեմ հետեւյալը, որ այս փաստաթղթերի արժեքը կայանում է գլխավորապես նրանում, որ մենք, եթե ուժ կիրառելու պիտի լինենք, սրանք մեզ պիտի տան լեգիտիմություն ուժի կիրառման պարագայում։ Լեգիտիմացնելու են մեր ուժի կիրառումը։
Այսինքն դուք վերադառնում եք ձեր հարցադրման եւ ամփոփում։ Ինչ պիտի արվեր։ Պիտի ճանաչվեր Արցախի Հանրապետության անկախությունը եւ սա հավատացնում եմ ձեզ ամբողջությամբ կփոխեր իրադարձությունների զարգացման ընթացքը։ Վերադառնանք մեր օրեր։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի փոխնախարարը ազգային ժողովում հայտարարեց, որ դիտարկում են Հայաստանով անցնող ճանապարհների անվտանգությունը, մասնավոր կազմակերպությունը հանձնելու հնարավորությունը, եւ իր վերջին ասոցիացիայի ժամանակը Նիկոլ Փաշինյանը ասաց, որ հետ չեն կանչելու նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրությունը։ Ճանապարհի մասով գիտենք, որ դա ամրագրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Կարծիքներ կան, որ սա մեզ ստանում է նոր էսկալացիայի, քանի որ մենք չենք պահանջում, որ 8 կետերը կատարվեն, իսկ 9-րդ կետն էլ, այսպես ասած, մեկնաբանում ենք մեր պատկերացումով, այսինքն 9-րդ կետը հստակ դրված է, չէ՞, որ ճանապարհի վերահսկողությունը Ռուսաստանը պետք է իրականացնի։ Եվ տեսեք, մյուս կողմից մենք դիտարկում ենք Հայաստանով անցնող այդ ճանապարհի անվտանգությունը, մասնավոր կազմակերպությունը հանձնելու հնարավորությունը։ Հիմա, նախ, եթե օրինակ Հայաստանը տվյալ պարտավորությունը, հա, այսպես ասենք, մասնավոր կազմակերպությունը հանձնի, արդյոք սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը ընդունում է, որ իր տարածքում անկարող է անվտանգություն ապահովել, եւ դա հանձնում է որևէ կազմակերպության, եւ սա էլ իր հերթին որոշ ռիսկեր կարող է առաջացնել, չէ՞, օրինակ երրորդ երկիրը կարող է ասել, օրինակ Ադրբեջանը ասել, որ եթե դու այսքան հատվածում չես կարողանում անվտանգություն ապահովել, կարող է այստեղ էլ չկարան, այսինքն կամ ապահովում ես, կամ չես ապահովում։ Եվ երկրորդ, ինչ եք կարծում նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրությունը հետ կանչելու վերաբերյալ, այստեղ ինչ ռիսկեր կան, հա, անհրաժեշտ է այս փուլում, թե անհրաժեշտ չէ։ Տեսեք, ես ուզում եմ ձեր երկրորդ հարցից սկսեմ, էլի, այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրություն հետ կանչելու հետ կապված։ Ուրեմն 2020 թվականին չանադառնամ այդ նախապատմությանը, փաստաթուղթը ստորագրվեց, բոլորին հայտնի է նոյեմբերի 9-ին, բայց փաստաթուղթը ստորագրվելուց ավելի քան մեկ ամիս անց փաստաթուղթը կոպտորեն խախտվել է։ Ես հիմա փաստացի կխոսեմ, քանի անգամ է խախտվել ու երբ։ Ուրեմն առաջին անգամ խախտվել է այդ փաստաթուղթը 2020 թվականի դեկտեմբերի 12-ին, երբ որ Ադրբեջանը կոպտորեն խախտում է այդ փաստաթղթի առաջին կետը, որտեղ նշված է, որ զորքերը կանգ են առնում այնտեղ, որտեղ գտնվում են այդ պահին, այսինքն նոյեմբերի 9-ի դրությամբ, եւ վերսկսել է ռազմական գործողությունները եւ օկուպացրել Արցախի Հանրապետության Հադրութի շրջանի 5 թաղեր եւ Խծաբերդ գյուղերը։ Սա մեկ։ Երկրորդ անգամ այդ փաստաթուղթը խախտվել է 2022 թվականի մարտի 24-ին, երբ որ Ադրբեջանը կրկին զարգացրեց ռազմական գործողությունները, վերսկսեց ռազմական գործողությունները եւ այս անգամ արդեն օկուպացրեց Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Փարուխ գյուղը, հարակից քարակլուխ բարձունքը եւ այլն։ Ըստ որում ասեմ, ռուս հաղապահներն են այդտեղ կանգնած եղել, թե առաջի անգամ, թե երկրորդ անգամ, բայց այսպես ձայն բարբարո հանապատի նրանց կողմից։ Երրորդ անգամ, այս անգամ արդեն 6-րդ կետն է խախտվում, որտեղ նշվում էր, որ Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է միջանցքով, տրանսպորտային միջոցների, բեռների անխափան երթևեկությունը, երկկողմ ուղղություններով եւ այլն։ Եվ ինչ է անում։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ին ադրբեջանական իշխանությունների ծրագրման եւ նրանց հրահանգով մի խումբ ուժային ծառայողներ, նախկին եւ ներկա ծառայողներ, քաղաքացիական հագուստներով գալիս եւ կանգնում են Արցախի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը միմյանց կապող միջպետական մայրուղու Շուշի Քարինտակ ճանապարհահատվածում։ Իբրև թե էկոակտիվիստներ են։ Երրորդ անգամ։ Եվ գերտերեկությունը դադարում է բնականաբար։ Երրորդ, չորրորդ անգամ, երբ ինչը տեղի ունենում։ Չորրորդ անգամ արդեն ադրբեջանական իշխանությունը 2023 թվականի ապրիլի 23-ին Ապորինի հսկի ճանցագրային կետը տեղադրում Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը միմյանց կապող միջպետական մայրուղու Քաշատաղի շրջանով անցնող Հակարի կամրջի հարևանությամբ։ 5-րդ անգամ սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը ագրեսիա է կիրառում Արցախի Հանրապետության դեմ, օկուպացնում է Արցախի Հանրապետության տարածքի մնացած մասը եւ ցեղասպանության ենթարկում Արցախում գտնվող մեր ավելի քան 100,000 մեր հայրենակիցների։ Ուրեմն վերոնշյալ ապացուցված փաստերը վկայում են այն մասին, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի գործել ստորագրումից ավելի քան 1 ամիս անց, եւ ինչ որս էլ չի գործում։ Բացի այդ, ես արդեն նշեցի, որ իմ քիչ առաջ խոսքում հաջորդ էսպես փաստը Նիկոլ Փաշինյանը լիազորված չի եղել Արցախի Հանրապետության իշխանությունների կողմից ստորագրելու նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Լիազորված չի եղել, ես նկատի չունեմ, որ հերրախոսով չեմ խոսել իրար հետ եւ էսպես բանավոր չի ասել, այսպես բան չի կարող լինել։
պետք է ընդունվի համապատասխան իրավական ակտ։ Համապատասխան իրավական ակտը չի ընդունվել թե պարլամենտի կողմից, թե գործադիր իշխանության ղեկավարի հանրապետության նախագահի կողմից։ Ես նշեցի, որ Նիկոլ Փաշինյանը բազմիցս էլ հայտարարել է, որ ինքը լիազորված չի եղել Արցախի անունից բանակցելու։ Հա, երրորդ, այսպես փաստը։ Ուրեմն 1969 թվականի մայիսի 23-ին ՄԱԿ-ը ընդունել է միջազգային պայմանագրերի իրավունքի մասին կոնվենցիա, որտեղ նշվում է, որ ընդհանրապես սահմանում կա, որն է պայմանագիրը, միջազգային պայմանագիրը։ Դա պետություններին միջև գրավոր ձևակերպված փաստաթուղթ է, անկախ դրա անվանումից։ Հիմա մենք ասում ենք հայտարարություն։ Այո, այդ փաստաթղթի անունը հայտարարություն է, բայց ՄԱԿ-ի այս միջազգային պայմանագրերի իրավունքի կոնվենցիայի համաձայն դա համարվում է միջազգային պայմանագիր։ Սա միջազգային պայմանագիր է։ Կոնվենցիայի 52-րդ հոդվածն ասում է, որ պայմանագիրը համարվում է առվոչինչ, եթե այն կնքված է ուժի սպառնալիքի կամ այն կիրառելու միջոցով ՄԱԿ-ի կանոնադրությամբ համարագրված միջազգային իրավունքի սկզբունքների խախտմամբ։ Հիմա մենք բոլորս հիշում ենք, չէ՞, այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ինչ պայմաններում է ստորագրվել։ Դա նախ ստորագրվել է հերավար եղանակով, և երկրորդ, որ ամենակարևորն է, այդ փաստաթուղթը ստորագրվել է Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ և Հայաստանի Հանրապետության դեմ ուժի կիրառման հետևանքով։ Սա փաստ է, չէ՞, գոնե մենք այդ ամեն ինչի ժամանակակիցներն ենք, շատ լավ գիտենք, թե դա ինչպես է կնքվել։ Իսկ համաձայն 69-րդ հոդվացի այդ կոնվենցիայի, միջազգային իրավունքի պայմանագրերի մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի, առվոչինչ պայմանագրի դրույթները իրավական ուժ չունեն։ Հետևաբար, առվոչինչ հայտարարությունից կամ միջազգային պայմանագրից դուրս գալու, այսպես, անհրաժեշտությունը բացակայում է։ Եվ երկրորդ, 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը կամ միջազգային պայմանագիրը չի առաջացնում և չի կարող առաջացնել իրավական հետևանքներ Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա այսինքն, եթե օրինակ մենք հետ չենք կանչում, հա, ստորագրությունը, բայց Ադրբեջանը կարող է չամեն դեպքում հայտարարել, որ դուք օրինակ 9-րդ կետը Հայաստանի Հանրապետությունը չի կատարում, կամ Ռուսաստանը կարող է ասել, որ Հայաստանի Հանրապետությունը չի կատարում եւ այսպես ասած լեգիտիմ իրավունք է տալիս իրենց Հայաստանի դեմ պատերազմ սանձազերծելու, թեև ըստ դեր ասացի, այս պայմանագիրը առվոչինչ է եւ հետեւաբար հետ կանչելու Խնդիր չկա, բայց արդյոք ինչպես նշեցինք նախորդիվ ՄԱԿ-ի տարբեր, հա, բանաձևեր Ադրբեջանի վրա չեն ազդել, արդյոք այս տրամաբանությունը ազդելու է նրանց քայլերի վրա։ Դուք շատ միանգամայն իրավացիք, ոչ, չի ազդելու։ Եթե Ադրբեջանը, ըստ որում ասեմ, մենք շատ ենք Ադրբեջան անունը հիշատակում, բայց գիտեք, Ադրբեջանը ինքը որպես այդպիսին, նա ինքնուրույն գործոն չէ։ Ադրբեջանը ինչ որ անում է, դա անում է Թուրքիայի ուղիղ ցուցումով եւ հրահանգով։ Ըստ որում ասեմ, իրենք չեն թաքցնում դա։ Օրինակ օկուպանտ եւ ցեղասպան Ադրբեջանի Սուլթան Իլհամը չի թաքցնում։ Ասում են, երբ որ ես չոր հարց եմ ունենում, երբ որ իրեն մի վերջերս մի լրատվամիջոցի թված հարցազրույցում ասեց. Դուք ասում եք, ի՞նչ եք անում, երբ որ խնդիր է լինում, ասենք, կարգավորելու։ Ես ասում եմ, զանգում եմ իմ եղբորը, Թուրքիայի նախագահին։ Իրենք ի տարբերություն մեզ, նրանք այսպես գաղտնի չեն խաղում։ Շատ բաց խաղում են իրենք։ Նրանք դեթեսեք ասում են, ես զանգարում եմ իմ մեծ եղբորը։ Հիմա ես այս առնչությամբ, նաև ձեր նախորդ հարցադրման, հա, Միջանցկի ճանապարհի տրամադրման, նաև ուզում եմ մի պատմական զուգահեռ անցկացնել, որտեղ կփաստեմ Թուրքիայի դերակատարությունը գլխավորապես։ Ինչու եմ ես հակված կարծելու, որ Ադրբեջանը ինքնուրույն գործոն չէ։ Իսկ ինչ վերաբերում է նրան, թե Ադրբեջանը կարող է սա հիմք ընդունել, ոչ, չի կարող։ Ադրբեջանի համար կրկնում եմ, բոլոր փաստաթղթերը, ես քիչ առաջ մենք մեր զրույցում անդրադառնանք, անդրադարձանք, չէ՞, ՄԱԿ-ի կողմից ընդունված, ՄԱԿ-ի միջազգային դատարանի կողմից ընդունված 4 որոշումներին։ Այս 4 որոշումները պարտադիր կատարման ենթակա որոշումներ են, բայց նա թքած ունի, առհամարել է, ոտնահարել է եւ ոտնահարում է։ Չի կատարում այդ որոշումները։ Եվ ի՞նչ, եւ ո՞վ է նրան պարտադրում։ Ոչ ոք։ Այսինքն, եթե նա պատերազմ սկսելու լինի, չի նայելու որևէ փաստաթղթի, դատարանի որոշման, ոչ մի փաստաթղթի, մտքին եղավ, հարմար եղավ Թուրքիայից ստացավ հրահանգ, վերջ, պատերան պատրաստ է։ Հիմա ինչ վերաբերվում է Միջանցկի տրամադրման եւ այլնի հարցին։ Տեսեք, ուրեմն Ադրբեջանը Հայաստանի դեմ ներկայացնում է անվերջ պահանջներ։ Տեսեք, վերջ չկա այդ պահանջներին։ Մեկ ասում են, որ պիտի սահմանադրությունը փոխվի, մեկ ասում են, որ պիտի մենք դիմենք ԵԱԿ-ի Մինսկի խումբը լուծարենք,
Մեկ ասում է պիտի Հայաստան վերադառնան 250-300 հազար ադրբեջանցիներ։ Դիտորդները պիտի դուրս գան Հայաստանից։ Մեկ օրինակ ասում է, այո, դիտո, այսինքն մի պահանջը, եթե նույնիսկ Հայաստանը ինչ որտեղ ակնարկ էլ չէ, նույնիսկ ասենք Հայաստանի իշխանությունը բացահայտ հայտարարել է, որ այո, համանդրությունը պիտի փոխենք։ Հիմա երբ որ նրանց ասում ենք, որ դուք Ադրբեջանի այսպես ցուցումով հրահանգով եք անում, դա ասում են, չէ, մենք ինքներս ենք անում, բայց անժխտելի է, չէ՞, այս համադրությունը, երբ որ այնտեղից կոչ է հնչում Ադրբեջանից, որ պիտի համանդրություն փոխենք, այստեղից անմիջապես արձագանքը հնչում է, որ այո, պիտի փոխենք։ Բազմ դեպքեր էլ արդարության համար, բազմ դեպքեր մի քանի դեպք եղավ, չէ՞, որ հայտարարեցին, որ համանդրության փոփոխությունը երկրի ներքին գործն է։ Այո, դե բնականաբար դա չի, բան պիտի հայտարարեն։ Հիմա տեսեք, հա, երկրի ներքին գործն է, բայց ինչու է համընկնում հենց այդ պահի հետ։ Ինչու է համընկնում։ Կարծո՞ւ արդյոք պատահական է սա այս համընկումն ու Ես չեմ բացառում, ես այսպես համաձայն չեմ այն մտքի հետ, որ սրանք պատահաբար համընկան։ Այսինքն իր համը այնտեղից ասաց, որ Հայաստանը պետք է համանդրությունը փոխի, այստեղից էլ Հայաստանը ասաց, այո, հա, պետք է փոխենք, բայց դա մեր ներքին գործն է։ Մի տեսակ, գիտեք, շատ է հասկանում եմ, համընկնումները շատ են, էլի ցցում են։ Առավել եւս հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը սпасարկելու այսպես ջերմերանդ մտեցումը, քաղաքականությունը, որը վարում են։ Հիմա պահանջներից մեկը ո՞րն է, տվյալ պարագայում։ Քիչ առաջ նաև դուք ձեր խոսքում հիշատակեցիք, ես ձերնպահ կմնամ Զանգեզուրի միջանցք տերմինն օգտագործելուց, ես կասեմ հետևյալը. Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզով Ադրբեջանին միջանցք տրամադրել, այսինքն որով Ադրբեջանի հիմնական մասը կկարողանա ցամաքային կապ հաստատել Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ եւ նաեւ Թուրքիայի հետ։ Հիմա ես նկատի ունենալով, որ ներկայիս Ադրբեջանը հանդիսանում է 1918-ից 1920 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանի Հանրապետության իրավահաջորդը, իսկ այդ պետությունը խիստ չակերտավոր արհեստական կեղծ կազմավորումը ստեղծվել է Օսմանյան Թուրքիայի կողմից, եւ նաեւ հաշվի առնելով Թուրքիայի գլխավոր նպատակներից մեկը Կովկասում հատկապես, որն է Կասպից ծովի արաբյան շրջաններին տիրելու գլխավոր նպատակը, ես կարող եմ պնդել, որ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի տարածքով այս ճանապարհի կամ միջանցքի, հա, միջանցք ավելի լայն էպես հասկացությունը, որտեղ միջանցքով կարող են անցնել բազմաթիվ ճանապարհներ, կոմունիկացիաներ եւ այլն, բայց տվյալ պարագայում ճանապարհի գաղափարի հեղինակը եւ իրական շահառուն դա Ադրբեջանը չէ, դա Թուրքիան է։ Ես հիմա քեզ կբերեմ մի պատմական շատ հետաքրքիր փաստ։ Ըստ որում ասեմ, միջանցքը կարելի է համարել Թուրքիայի այսպես գլխավոր նպատակին հասնելու առաջին քայլերից մեկը, որին ինչ է հաջորդելու, Աստված մի արած է, բայց որին հաջորդելու է Գևարքունիքի, Վայոց ձորի, Սյունիքի մարզերի ամբողջական օկուպացիան եւ տեղի հայության ցեղասպանությունը։ Ես սա ասում եմ ամենայն այսպես լրջությամբ, առանց գունազարդման։ Թուրքիայի Կասպից ծովի արաբյան շրջաններին տիրելու նպատակը ունի մի քանի հարյուրամյակի պատմություն։ Հիմա ես շատ մի կարճ դեպք նկարագրեմ պատմական։ Տեսեք, 1725 թվականի մարտի 1-ին թուրքական 4700 հոգանոց մի զորամաս հայտնվում է Արցախում։ Ինչ է անում Արցախի այն ժամանակվա ղեկավարությունը։ Արցախի ազգային ազատագրական շարժման առաջնորդ, Արցախի կաթողիկոս, Արցախի մելիքական զինված ուժերի գերագույն հրամանատար Եսայի Հասան Ջալալյանը, օրինակ, որոշում է կայացնում, որ պիտի ընծաներով դիմավորի թուրքական զորքին։ Ընդառաջ են գնում ընծաներով դիմավորում, հյուրասիրություն կազմակերպում եւ այդ զորքին 100-ական, 200-ական, 300-ական հոգով բաժանում են Վարանդա գավառի 33 գյուղերում։ Երկու օր կուշտ կերակրում են դրանց եւ երրորդ օրը պայմանավորված գիշերը հանկարծակի հարձակմամբ գրեթե գլխովին ոչնչացում են այդ 4000 հոգու 4700 հոգանոց թուրքական զորախումբը։ Ընդամենը 150 հոգու է հաջորդ։ Բաժանի որդիս։ Հիմա այդ զորախումբը ղեկավարում են 3 գեներալներ, իրենց լեզվով 3 փաշաներ։ Երկուսին ոչնչացնում են այդ ռազմական օպերացիայի ժամանակ եւ երրորդին ձերբակալում, գերի վերցնում եւ հարցաքննում։ Տեսեք, թե գերի ընկած գեներալը թուրք փաշան ինչ է ասում։ Ես մեջբերում եմ նրա խոսքերը։ Մեր թակավորը հրաման է տվել մեզ վերացնել հայերին։ Մինչև ռուսաց թակավորի զորքերը կգան այստեղ, մենք պիտի հարձակվենք հայերի վրա։ Հայը չպետք է գոյություն ունենա, եւ այս երկրները պիտի ավերվեն, որպեսզի մեր ճանապարհը բացվի։ Դուք հայերը չլինեիք մեր մեջտեղում, մենք հիմա հասել էինք Դերբենդ եւ Բաքու, որ հնուց ի վեր մերն է։ Մեջբերման ավարտը։ Այս խոսքերը պատկանում են թուրքական պետության գեներալին,
որը ասվել է 18-րդ դարի սկզբին։ Մեզանից այսինքն մոտավորապես 300 տարի անց, բայց հատկանշական է, որ դրանք այսօր էլ խիստ արդիական են, խիստ արդիական։ 21-րդ դար մուտք գործած Թուրքիան աշխարհի տարբեր պետությունների, բայց հիմա տվյալ պարագայում Հայաստանի հետ հարաբերվելիս, շարժվում է 18-րդ դարին բնորոշ կանոններով։ Փաստորեն ժամանակը որևէ սրբագրում չի մտցրել Թուրքիայի նպատակների մեջ, այո, եւ հայերին ցեղասպանելու եւ Կասպիսովի արատնյա շրջաններին տիրելու Թուրքիայի ծրագիրը փաստորեն ունի մի քանի դարերի պատմություն, այսինքն գրեթե 300 տարվա պատմություն։ Ես պատահաբար չմեջբերեցի այս պատմությունը, պատահաբար չհիշեցի։ Տեսեք, ասում եմ, պատմությունը, գիտեք, նաեւ այսպեսի մի խոսք կա, հա, պիտի նա ով տիրապետում է անցյալին, տիրապետում է նաեւ ապագային։ Մենք պիտի մեր հարևանների, այսպես, պատմությունը, նրանց հետ փոխհարաբերությունների պատմությունը, գոնե առանցքային կետերի իմաստով շատ լավ իմանանք։ Նրանց վարքագծին շատ լավ պիտի տիրապետենք, թե նրանցից ինչ կարելի է սպասել եւ ինչ կարելի է չսպասել։ Գիտեք, ինչպես է հասարակության մեջ էլ օրինակ խոսույթ լինում է, երբ ցեղասպանությունից եւ այլն, դա ասում են, իրենց նախնիներն են արել, իրենք ինչ պեղք ունեն հիմա։ Այսինքն հասարակության որոշակի շերտերում էլ կային համոզումը, որ դե հիմա փոխվել են, այսինքն դա արել են իրենց պապերը, հա, այսպես ասենք, եւ հիմա նրանք այդպես չեն մտածում, նրանք այդպես չեն կարծես մեր գլխի տակ փափուկ բաց են դրել տվյալ պետությունները եւ համոզել են, որ դե ես համաձայն չեմ այդպիսի տեսակետների հետ, անշուշտ այդպիսի տեսակետներ կան, դուք իրավացի եք։ Ես նույնպես համաձայն չեմ, բայց կարող եմ այսպես ոչ միայն ասել համաձայն չեմ եւ այդքանով ավարտել, այլ նաեւ կարող եմ փաստարկել, թե ինչու համաձայն չեմ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 20 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրված այդ փաստաթղթից հետո Բաքվում դեկտեմբեր ամսին էր, կարծեմ, զորահանդես տեղի ունեցավ, որտեղ նաև մասնակցեց ցեղասպան եւ օկուպանտ Թուրքիայի սուլթան Ռեջեփ Էրդողանը։ Եվ ինչ ասեց? Ասեց, որ Ենվեր Փաշայի հոգին փառավորվում է հիմա։ Իսկ ով է Ենվեր Փաշան? Բոլորին հայտնի է, չէ՞, հայոց ցեղասպանության դահիճներից մեկն է։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ այն կարծիքները, թե նրանց պապերն են արել, իրենք ինչ մեղավոր են, Սա չի դիմանում քննադատության։ Սա որևէ քննադատության չի դիմանում։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Իրենք այդ գծի շարունակողն են։ Իրենք շարունակում են շղթել ցեղասպանությունը, եւ ոչ միայն շղթում են, այլ նաեւ իրագործում են։ Եթե հենց Ադրբեջանը ինքը Բաքվում, Սումգայիթում, Գանձակում, Մարաղայում, հիմա էլ Արցախում քանի անգամ ցեղասպանություն իրականացրել, Շուշիում 1920 թվականին Ադրբեջանի Հանրապետությունը, այս ներկայիս Ադրբեջանի իրավան նախորդը, քանի անգամ է իրականացրել, ով է նրան կանչել պատասխանատվության։ Հիմա մենք ասենք, նրանց նախնիներն են արել, իրենք մեղավոր չէ՞։ Ոչ, սա ճիշտ մտածում չէ։ Մենք ենք, որ այո, իրենք նույն քաղաքականությունը առաջ են տան։ Այս փորում անշեղորեն են առաջ տանում, անշեղորեն։ Գիտեք, ես ասեմ հետևյալը, հա, ես պատրանքներ չունեմ, ասեմ հետևյալը, ես կարծում եմ, որ թուրք-ադրբեջանական տանդեմի նպատակը հետևյալն է. մաքրել ընդհանրապես աշխարհի քաղաքական քարտեզից, վերացնել Հայաստան անունով պետությունը, նրա տարածքը բաժանել միմյանց միջև, թե ինչպես կբաժանեն դա արդեն իրենք կորոշեն, իսկ այստեղ ապրող հայությանը գլխավորապես, այսպես առավելագույն նպատակը, ենթարկել ցեղասպանության, եթե դա չհաջողվի ինչ-ինչ պատճառներով, ապա դարձնել թափառական աշխարհով մեկ եւ վերջ, եւ լուծել հայկական հարցը։ Սա է նրանց նպատակը, սա է, ինչեւ մենք ճշգրիտ հստակ բաց տեքստով չձևակերպենք, նրանց նպատակը հանդեպ մեզ։ Մենք չենք կարողանալու ճշգրտորեն ծրագրավորել եւ իրականացնել մեր քայլերը նրանց հետ փոխհարաբերությունների ժամանակ։ Ես սա ասելու ամենևին նկատի չունեմ, որ մենք պիտի այսպես ուրեմն ագրեսիվորեն տրամադրվենք եւ այլն, բայց նաեւ չպիտի մատաղացու գարի կարգավիճակ որթե գրել եւ այդպես ապրել։ Դա ինչի՞ է, դա տանելու է մեր ոչնչացմանը։ Եմ ենք ուզում ենք, այսինքն վերանան աշխարհի երեսից։ Բայց հետաբար պիտի վերաբերվել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ ուժի դիրքերից, եւ ես էստեղ նաեւ առիթ օգտագործելու ուզում եմ ասել հետեւյալը։ Ես քիչ առաջ եմ նշեցի, որ նրանց համար որևէ թուղթ, միջազգային փաստաթուղթ գոյություն չունի, նրանց համար ուժն է կարևոր։ Հիմա ես շատ կոնկրետ մեջբերում անեմ։ 2022 թվականի օգոստոսի 10-ին Թուրքիայի ազգային ժողովի նախագահ Մուստաֆա Շենթոփը թուրք դիվանագետների 13-րդ համաժողովի ժամանակ մասնավորապես հայտարարել է հետևյալը, մեջբերում եմ. չեք կարող դիվանագիտություն անել, քանի դեռ ձեր ուժի ստվերը չի ընկել բանակցային սեղանի վրա։ Սա նրանց
տրամաբանությունն է, սա նրանց աշխարհայացքն է, սա նրանց արժեհամակարգն է։ Ես այլևս այս մեջբերումից դուրս չեմ ուզում մեկնաբանություն անել, որտեղ մեջբերումը շատ խոսում է։ Շնորհակալություն, անհասկանալի։ Ես շնորհակալ եմ հետաքրքիր հարցադրումների համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ եթերում ռազմազրույցներ զրուցում են քաղաքագետ Ստեփան Հասանջալալյանի հետ, կհանդիպենք։